Վստահեմ այստեղ բոլորս այսօր հավաքվել ենք, որպեսզի պան Հովսեփյանի քրեական գործի շրջանակներում փորձենք, շեշտադրում այսպես անեմ, խոսենք իրավաբանությունից, օրենքից, իրավունքի գերակայությունից, բայց լինելու է մի փոքր բարդ։ Ինչ եմ ասում, մի փոքր բարդ է լինելու, որովհետև իրական կյանքը ցույց տվեց, որ 2018 թվականից այսկոմ բոլոր այն քրեական գործերով, որոնք անցնում են այս կամ այն անձիկ, որոնք նախկին իշխանությունների ժամանակ զբաղեցրել են այս կամ այն պաշտոնը, ապա իրավապահ, այսպես ասած, համակարգը, հատկապես դատախազությունը, այժմ հակակոռուպցիոն կոմիտեն, նայում են ոչ թե գործի բովանդակությանը, այլ նայում են, թե այդ գործով ով է անցնում։ Ես լրացնելով այդ առումով պարոն Սարգսյանի խոսքը, վերահաստատում եմ մեր դիրքորոշումը առայն, որ տվել պարագայում պարոն Հովսեփյանը բացառություն չի։ Իրականում սույն քրեական գործի շրջանակներում վարորդ իրականացնող մարմինը և բնականաբար քննության նկատմամբ հսկողություն իրականացնող դատախազը նայել են տվյալ գործով ոչ թե բովանդակությանը, այլ նայել են կոնկրետ թե այս քրեական գործը ում վերաբերյալը քննվում։ Հետևաբար այստեղ մի փոքր իրավաբանությունից, օրենքից և իրավունքի գերակայությունից խոսալը մի փոքր անիմաստ է, բայց ի սկզբանե, ինչպես արդեն նշեցի, եկեք փորձենք։ Հիմա ի թիվս այլնի, պարոն Հովսեփյանին մեղադրանք է առաջադրվել ի սկզբանե նաև խարդախության հոդվածով, կաշառքով և նաև փողերի լվացում։ Հիմա կանրադառնամ առաջի մեղադրանքին, որը ի սկզբանե ունեցել է խարդախության տեսք, այնուհետև օրեր առաջ այդ մեղադրանքը փոխվել է, և այժմ ասում են, որ այդ հանգամանքները ոչ թե խարդախություն է, այլ վատման դրչություն։ Մենք ամենասկզբում, երբ որ այս խայտառակ ապօրինի քրեական հետապնդումը պարոն Հովսեփյանի նկատմամբ, այսպես ասած, սկսվեց հարուցման տեսքով, դեռ սեպտեմբերի 7-ից պնդում ենք, որ ի թիվս այլնի, այդ թվում նաև խարդախության հոդվածով առաջադրված մեղադրանքը ականհայտ ապօրինի է։ Եվ դա ուղղակի խոսքեր չեն, դա ուղղակի պաշտպանության կողմի, այսպես ասած, սուբյեկտիվ դատողությունները չեն, այլ դա օբյեկտիվ իրականության մեջ գոյություն ունեցող հանգամանքներն են։ Ուրեմն մենք ասում ենք, որ խարդախության, այսպես ասած, մեղադրանքը ոչ իրավաչափ է այնքանով, որքանով գործով ձեռք բերված, նույնիսկ ձեր կողմից փաստական տվյալները, այդ թվում նաև շահագրգի ռանցի կողմից տրված ցուցմունքը, այդ նույն Վարշամ Ղարիբյանի կողմից տրված ցուցմունքը, որը բոլորին հայտնի է նաև որպես Շանթի Յուրա անվամբ, նույնիսկ իր կողմից տրված ցուցմունքներով որևէ կերպ այստեղ չի կարող խոս գնալ խարդախության հանցակազմի մասին և առհասարակ որևէ հանցավոր դեպքի մասին։ Ինչու՞։ Իրականում գործի հանգամանքները, եթե լինեմ հակիրճ ու համառոտ, որպեսզի նաև հասանելի լինի հանրությանը, թե այս գործը ինչի մասին է, կայանում էին հետևյալում։ Ուրեմն սույն քրեական գործով արկա է հետևյալ իրավիճակը։ Մանվել և Վարշամ Ղարիբյան եղբայրները, որոնք նախկինում մտերիմ հարաբերություններ են ունեցել Աղվան Հովսեփյանի հետ, ունեն որոշակի տարաձայնություններ իրենց եղբայրների միջև, որոշակի գույքերի և բիզնեսների հետ կապված։ Այսինքն երկու եղբայրներ ունեցել են կոնկրետ գույքային վեճ, և այդ գույքային վեճերը նրանց բիզնեսների հետ կապված նաև որևէ կերպ հանգուցալուծմանը չէր հասնում, իսկ եղբայրները որևէ կերպ կոնսենսուսի չեն կարողանում այդ հարցի շուրջ հասնել։ Այդ ժամանակ եղբայրների նախաձեռնությամբ և այսպես ասած ցանկությամբ այդ հարցերի հարտմանը, լուծմանը ներգրավեց պարոն Հովսեփյանը և վերջիներիս մյուս մտերիմ նաև Վրեժ Մարկոսյան անունով մի անձ, որը սույն քրեական գործով նույնպես անցնում է մեղադրյալի կարգավիճակով, և նրա նկատմամբ քրեական գործը նույնպես պարոն Հովսեփյանի պես արդեն իսկ կազմվել է մեղադրական եզրակացությունը և գործը ուղարկվել է դատարան։ Ուրեմն, երբ որ այդ գործընթացին, այսպես ասած, ներգրավել է պարոն Հովսեփյանը և Վրեժ Մարկոսյանը, նկատեք, որ ներգրավել է այդ հարցերի լուծմանը հենց եղբայրների ցանկությամբ և եղբայրների նախաձեռնությամբ։ Եվ որոշվել էր, որ նրանց գույքային, այսպես ասած, վեճը լուծելու համար պետք է ընտրվի հետևյալ տարբերակը։ Մասնավորապես հիմնական խնդիրը եղբայրների մեջ ծակել էր Շանթ Պլյուս ՍՊ ընկերության վերաբերյալ։ Եվ այնպիսի իրողություն էր ստեղծվել, որ եղբայրներից մեկը, Վարշամ Ղարիբյանը, իր մյուս եղբորը չէր վստահում, Մանվել Ղարիբյանին չէր վստահում, և այդ իսկ պատճառով դա է եղել հիմնական պատճառը, որ այդ հարցերի լուծմանը ներգրավել են այնպիսի անձինք, որոնք կարողանային եղբայրների միջև
տարաձայնությունը լուծել, որովհետև ոչ միայն կոնսենսուսի չէին գալիս, այլ նաև որոշակի անվստահություն կա իր եղբայրների միջև։ Եվ որոշվել էր հարցը որպեսի լուծվի հետևյալ կերպ. Շանթ պլյուս ՍՊ ընկերության համապատասխան փաստաթղթերը պետք է վերադարձվեին Վարշամ Ղարիբյանին, Մանվել Ղարիբյանի կողմից, իսկ Վարշամ Ղարիբյանն էլ իր հերթին պետք է, այսպես ասած, իրեն պատկանող որոշակի հողատարածքից մի կտոր տրամադրվեր եղբորը։ Բայց ինչպես արդեն նշեցի, քանի որ եղբայրների միջև կար անվստահություն, հատկապես Վարշամ Ղարիբյանը Մանվել Ղարիբյանին չէր վստահում, առաջարկվեց հենց Վարշամ Ղարիբյանի կողմից, որպեսզի այդ հողատարածքը գրանցվի Վրեժ Մարկոսյանի անվամբ, այսինքն հենց Վարշամ Ղարիբյանի ցանկությամբ էր այդպես եղել, որպեսզի հետագայում Մանվել Ղարիբյանը իր հերթին այդ համապատասխան փաստաթղթերը և կնիքը ընկերության տրամադրի Վրեժ Մարկոսյանին, Վրեժ Մարկոսյանն էլ իր հերթին Վարշամ Ղարիբյանին, նոր միայն դրանից հետո Վրեժ Մարկոսյանը, այսպես ասած, որպես երաշխիք այդ գույքը, երբ որ գրանցվել էր իր անունով, կփոխանցեր Մանվել Ղարիբյանին։ Ստացվեց վերջում այնպես, որ եղբայրների միջև այնուամենայնիվ իրենց ձեռք բերված այդ պայմանավորվածությունը տեղի չունեցավ, և տեղի չունեցավ եղբայրների, հենց այսպես ասած, եղբայրներից մեկի պատճառով, Մանվել Ղարիբյանի պատճառով։ Դրանից հետո այդ գույքը մոտ 8 տարի գտնվել է Վրեժ Մարկոսյանի անվամբ գրանցված։ Այսինքն այդ գույքի վերաբերել որևէ գործողություն չի կատարվել, նույն ինքը Վարշամ Ղարիբյանը, երբ որ եղբոր միջև, այսպես ասած, այդ պայմանավորվածությունը տեղի չունեցավ, նույնիսկ ինքը Վրեժ Մարկոսյանին որևէ ձև երբեք չի ասել, որպեսզի այդ գույքը նրան հետ վերադարձվի։ Այսինքն 8 տարի այդ գույքը մնացել է Վրեժ Մարկոսյանի անվամբ, Վարշամ Ղարիբյանի ասացով այնպես է ստացվում, որ քանի որ ինքը հույս ուներ, դեռ միգուցե եղբոր հետ որոշակի ինչ-որ համաձայնության կգան, և այդ գործարկը հնարավոր է հետագայում տեղի ունենա։ Սակայն հաշվի առնելով այն հանգամանքը, որ 2017 թվականին Վրեժ Մարկոսյանը ունեցավ որոշակի առողջական խնդիրներ, վերջինս, այսպես ասած, պետք է մեկներ Գերմանիայի Հանրապետություն, այն ինչ ես ասում եմ, հարգելի գործընկերներ, ամեն ինչը բխում է գործի փաստական հանգամանքներից, հենց քնիչի կողմից ձեռք բերված։ Այդ ժամանակ, երբ որ նա պետք է մեկներ Գերմանիայի Հանրապետություն, որպեսզի բուժվի որոշակի առողջական խնդիրներ ունենալու պատճառով, նա առաջարկեց Աղվան Հովսեփյանին, որպեսզի այդ հողատարածքը վերագրանցվի Աղվան Հովսեփյանի անվամբ, որպեսզի հետագայում եղբայրների միջև այդ պայմանավորվածությունը, որը որ նախկինում ձեռք էր բերվել, միգուցե և լուծվի, և Աղվան Հովսեփյանը, այսպես ասած, ստանձնի առաջնային այդ պարտավորությունը։ Աղվան Հովսեփյանը այդ ժամանակ, ըստ գործոմարկա փաստական տվյալների, հայտնեց, որ նա չի ցանկանում, որպեսզի այդ հողատարածքը իր անվամ գրանցված լինի, և առաջարկեց, որպես երաշխիք փոխանցվի դա իր որդու Արմեն Հովսեփյանի անվամ, որպեսզի այդ գույքը գրանցվի։ Նկատեք, հարգելի գործընկերներ, այստեղ Աղվան Հովսեփյանը որևէ կերպ չի ասել, որպեսզի այդ գույքը իրեն կամ իր որդուն փոխանցվի, այսինքն նախաձեռնությունը երբեք Արմեն Աղվան Հովսեփյանի կողմից չի եղել։ Դա եղել է հենց նախաձեռնությունը, հենց եղել է Վրեժ Մարկոսյանին, և դա եղել է հենց Վրեժ Մարկոսյանի, այսպես ասած, ցանկությունը։ Մենք 8 ամիս պնդում ենք, որ այս գործի փաստական հանգամանքները, սա է ամբողջ գործի էությունը, խարդախության դրվագի սկզբանը, ամբողջ էությունը կայանում է նրանում, ինչ որ ես քիչ առաջ ասեցի։ Մենք 8 ամիս պնդում ենք, ասում ենք, այս հանգամանքները վկայում են նրա մասին, որ խարդախության հանցակազմի մասին խոսք անգամ լինել չի կարող, որովհետև թե օրենքը, թե նախադեպային իրավունքը վկայում են նրա մասին, որ խարդախությունը պետք է հասկանալ անձի վստահությունը չարաշահելու և խաբեության եղանակով գույքի հափշտակությունը, որը պետք է ունենա ի սկզբանե նպատակ, այսինքն անձը մինչև այդ գույքը իրենը դարձնելը պետք է ի սկզբանե նպատակ ունենա որոշակի, այսպես ասած, խաբեական գործողությունների շնորհիվ այդ գույքը իրեն դարձնելը։ Հիմա այս գործի հանգամանքները, մենք ասում ենք, հարգելի գործընկերներ, ձեր կողմից ձեռք բերված փաստական տվյալներով, այլ կարիք էլ չկա, որ մենք ինչ-որ փաստական տվյալներ ներկայացնենք, ինչ-որ փորձենք ապացուցողական ինչ-որ գործողություններ անենք, ձեր իսկ կողմից ձեռք բերված փաստական տվյալները ուղղակի վկայում են նրա մասին, որ այստեղ հանցակազմի մասին խարդախության խոսք լինել նույնիսկ չի կարող։ 8 ամիս վարորդ իրական ըստող մարմինը չէր համաձայնվում։ Օրեր անց վարորդ իրական ըստող մարմինը համաձայնվեց, ասեց, գիտեք ինչ, պաշտպանության կողմ, փաստորեն 8 ամիս դուք ճիշտ էիք, իսկ խարդախություն մեր կողմից որակել է եղել սխալ և ներողություն, որ ի թիվս ալնի նաև այդպես ապօրինի ոչ ճշգրիտ մեղադրանքով նաև պարոն Հովսեփյանը մնացել է կալանքի տակ։
Եվ հիմա փորձում են այսպես ասած սա հիմնավորել այս հանգամանքները, որ դե գիտեք ինչ, խարդախություն տեղի չի ունեցել, բայց սա վատման դրճություն է։ Պարզ տրամաբանությունը հուշում է, որ այն ինչ մենք ասում ենք և ապրիորի եկեք ընդունենք, որ նախաքնության մարմինը դա ընդունել է, որ իրականում այդտեղ խարդախություն չկա, պարզ տրամաբանությունը հուշում է, որ դրա հանգուցալուծումը պետք է լիներ այդ դրվագով քրեական հետապնդման դադարեցումը։ Բայց քանի որ այստեղ խոսքը գնում է ոչ թե ուղղակի մի քրեական գործի մասին, որը կոնկրետ ունի համար, այստեղ խոսքը գնում է մի քրեական գործի մասին, որի անունը Աղվան Հովսեփյան է, բնականաբար նախաքննական մարմինը չունի այդ համարձակությունը, այդ օբյեկտիվությունը նրանցից շատ հեռու է, և հիմա փորձում են այդ հանգամանքները դիտարկել այլ հանցակազմի տեսանկյունից։ Հիմա էլ ասում են, գիտեք ինչ, խարդախություն չի, բայց վատման դրճություն է։ Այստեղ վատման դրճությունն էլ հարգելի գործընկերներ առհասարակ գոյություն չունի։ Ես հիմա փագագծերը չեմ բացի, թե ինչի գոյություն չունի, որտեղ կյանքը ցույց տվեց, որ այն փագագծերը, որը մենք բացում ենք և հույս ենք ունենում, որ հակակոռուպցիոն կոմիտեն, այսպես ասած, պետք է չլինի միակողմանի և պետք է լինի օբյեկտիվ, սակայն որոշակի իրենց այլ գործողություններով, այսպես ասած ապօրինի գործելավոճով, փորձում են հիմա արդարացնել դա այլ հանցակազմի տեսանկյունից, ուստի զերծ կմնանք այս պահին այդ հանցակազմի առումով որոշակի փակագծեր բացելուց։ Սա ինչ վերաբերում է, հարգելի գործընկերներ, խարդախությանը, որը հետագայում ֆանտաստիկ ձևով վերաճեց դեպի վատման դրճությանը։ Մյուս մեղադրանքը վերաբերում է կաշառք ստանալու։ Ուրեմն տեսեք, հարգելի գործընկերներ, կաշառք ստանալու մեղադրանքի շրջանակներում ցուցմունք է տվել և մեղադրանքի հիմքում դրված է բացառապես Վարշամ Ղարիբյանի, նույն Վարշամ Ղարիբյանի ցուցմունքը։ Բնավ ցուցմունքների բավարարությունը չի որոշվում թվականակով։ 1, 2, 3 ցուցմունք, բացարձակապես։ 1 ցուցմունքն է բովանդակային առումով կարող է ունենալ կշիռ, բայց տվել պարագայում մենք ոչ միայն ձևական առումով գործ ունենք 1 ցուցմունքի հետ, այլ նաև բովանդակային առումով ունենք մի ցուցմունքի հետ գործ, որը բացարձակապես սնանք է։ Ինչու եմ ասում սնանք, որովհետև այդ ապացույցը, այդ ցուցմունքը գործով ձեռք բերված օբյեկտիվ աղբյուրից ստացված որևէ այլ փաստական տվյալով գործում չի հաստատվում։ Եվ բացի դրանից, տեսեք, ամբողջ մեղադրանքի էությունը կաշառքի կայանում է հետևյալում։ Այս Վարշամ Ղարիբյանը նախկինում իր վերաբերյալ քնվել են տարբեր ինչ-որ քրեական գործեր։ Եվ գործի էությունը կայանում է հետևյալ կերպ, թե իբրև Վարշամ Ղարիբյանը կաշառք է տվել Աղվան Հովսեփյանին իր վերաբերյալ քնվող քրեական գործերով հովանավորչություն կատարելու համար։ Մենք ասում ենք, լավ, չնայած որ դուք վարորդ իրականացնող մարմին գործ ունեք բացառապես շահագրգիռ անձիկոմիստ մի տրված ցուցմունքի հետ, որը բովանդակային առումով ունի դեֆեկտներ, բայց ինչև է, այդ հովանավորչության վերաբերել ամենալավ և ստույգ տեղեկությունները ձեզ կարող են հայտնել բացառապես այդ քրեական գործերը քննող քննիչները և դատախազները, թե արդյոք, այսպես ասած, ժողովրդի լեզվով ասած, գլխավոր դատախազի մակարդակով այդ ժամանակ եղել է ուղիղ ցուցում, եղել է ուղիղ հրահանգ Վարշամ Ղարիբյանի վերաբերյալ քնվող քրեական գործերով հատուկ վերաբերմունք ցուցաբերելու համար։ Մենք միշտորթում ենք, ասում ենք, լսեք այդ վկաներին, հետ քննիչներին, այդ դատախազներին, որպեսզի պարզենք հովանավորչությունի վերջը եղել է, չէ՞ որ դա է հենց մեղադրանքի, այսպես ասած, առանձնային նշանակություն ունեցող հանգամանքը։ Ինչ է անում նախաքննական մարմինը։ Չի լսում այդ վկաներին, այդ քննիչներին, այդ դատախազներին։ Հարց է առաջանում ինչու։ Պարզ տրամաբանությունը հուշում է, որ յուրաքանչյուրին դրանց հարցաքննության արդյունքում պարզվելու էր, որ ոչ մի հովանավորչություն չի եղել, ոչ մի գլխավոր դատախազի մակարդակով այդ գործերի վերաբերյալ ցուցում և հրահանգ չի եղել, և ինչ է լինելու դրանից հետո, ինչ պետք է լիներ դրանից հետո, կաշառքի դրվագը նույնպես պետք է չապրեր, այսինքն այդ դրվագով քրեական հետապնդումը նույնպես պետք է դադարեցվել։ Դա է պատճառը, որ նախաքնության մարմինը այդ ուղությամբ որևէ գործողություն, որևէ քնչական գործողություն չի կատարել։ Սա է վերաբերում նաև կաշառքի, այսպես ասած, մեղադրանքի էությանը։ Նույնպես կառուցված է բացառապես մի անձի ցուցմունքի հիմա վրա, որը գործում արկա որևէ փաստական տվյալով չի հաստատվում, և վարորդ իրականացնող մարմինը ունեցել է հնարավորություն այլ փաստական տվյալներ ձեռք բերելու, որպեսզի հասկանա Վարշամ Ղարիբյանը ճիշտ է ասում, թե ստում է, սակայն չի արել, որտեղ իրենք էլ են վստահ, որ Վարշամ Ղարիբյանը ստում է։ Ինչ վերաբերում է մյուս մեղադրանքին, փողերի լվացմանը, սա անկեղծ ասած մեղադրանքներից ամենաֆանտաստիկ մեղադրանքն է, որովհետև յուրաքանչյուր գումարային շարժ
Այսօր մեր Հայաստանի Հանրապետության իրավապահ համակարգը գնահատում է որպես փողերի լվացում։ Եթե առաջնորդենք իրենց տրամաբանությամբ, առաջնորդենք իրենց, այսպես ասած, գաղափարով, ապա այստեղ յուրաքանչյուրս, եթե ժամանակին կատարել ենք այս կամ այն գույքի վերաբերյալ այս կամ այն բանկային օպերացիաները, յուրաքանչյուրս հավատացեք փողերի լվացման հանցագործության սուբյեկտ ենք։ Յուրաքանչյուրս։ Սա նույն իրավիճակն է։ Ուրեմն դրվակներից մեկը վերաբերում է նրան, թե իբրև Աղվան Հովսեփյանը ապօրինի ձեռնարկատիրության արդյունքում ստացված ինչ-որ դրամական միջոցով կառուցել է բյուրականում տուն։ Հիմա թե մեր օրենքը, քրեական օրենսգիրքը, թե նախադեպային իրավունքը ինչ է ասում փողերի լվացման վերաբերյալ։ Ասում է, հարգելի գործընկերներ, եթե նույնիսկ ընդունենք, որ այս կամ այն դրամական միջոցը, որը ունի ապօրինի ծագում, եւ այդ դրամական միջոցը օգտագործվել է, իրացվել է յոկուտ անձի, այսինքն տուն է գնվել, տուն է կառուցվել, ավտոմեքենա է գնվել, ապա դա փողերի լվացման մասին խոսք չի կարող գնալ, որտեղ եթե այդ գումարը օգտագործվել է նպատակային տեսանկյունից այս կամ այն գույքը գնելու համար, սա փողերի լվացում չի կարող դիտվել։ Հիմա այս նորմին տիրապետում է հակակոռուպցիոն կոմիտեն։ Այս նորմին տիրապետում է դատախազությունը։ Իմ կոմիտեն նշված նախադեպային իրավունքին տիրապետում են բոլոր այս իրավական կառույցները։ Հարցը առաջանում, եթե դուք բոլորը այդ նույնը տիրապետում եք, մեզանից լավ, ներողություն, մեզանից լավ չէ, երևի մեր չափ լավ։ Եթե դուք այդ ամեն ինչը տիրապետում եք, բայց մեղադրանքը ո՞նց է ապրում։ Հասկանում եք, մենք ինչ աբսուրդի ենք հասել։ Մյուս երկրորդ դրվակները փողերի լվացման հետ կապված վերաբերում են բանկային փոխանցումներին։ Մեր նույն օրենքը վկայում է նրա մասին, որ յուրաքանչյուր բանկային փոխանցում փողերի լվացում չի կարող դիտվել, եթե այդ բանկային փոխանցումների հիմքում դրված չի արհեստական գործարքներ։ Սույն քրեական գործի շրջանակներում որևէ կերպ չի հիմնավորվել, որ այդ բանկային փոխանցումների հիմքում դրված, այսպես ասած, գործարքները արհեստական են։ Իսկ եթե դա չի հիմնավորվել, այդ դրվագների տեսանկյունից փողերի լվացման հանցակազմի մասին մենք նույնպես չենք կարող խոսել։ Հարգելի գործընկերներ, ես ձեզ ներկայացրեցի շատ համառոտ այս մյուս մեղադրանքների էությունը եւ նաեւ գործում արդա փաստական տվյալների համառոտ նկարագրությունը։ Ես պարոն Խաչիկյանի խոսքերին միանալով նույնպես ձեզ կոչ եմ անում դատական քննությանը մասնակցել եւ հավատացեք, այս քրեական գործը բացառապես կարված է։ Իսկ յուրաքանչյուր բան, ինչպես եւ կարվում է, հետագայում այդպես էլ եւ քանդվում է, եւ դա մենք դատական քննության ժամանակ կապացուցենք։